Կենթաններից մի քիչ հանգիստ վերցնելով այսօր խոսանք բույսերի մասին։ Մեր խանութներում ու սուպերմարկետներում այնքան սովորական են մրգերի ու բանջարեղենների հմիկվա տեսքը, որ չենք էլ կարող պատկերացնել, թե դրանք ինչ տեսք են ունեցել ընդամենը մի քանի 100 տարի առաջ։ Իսկ դրանցից շատերը հաստատ նույն տեսքը չեն ունեցել։ Ստեղ հավաքել եմ դրանցից 7-ը։ Ովքեր որ տարիքով մի քիչ ունեցեն, լավ կհիշեն, թե ինչ համուններ առաջվա պամիդորը, այն որ հաց ու պամիդորը սիրած ուտելիք է շատերի համար։ Միկվա պամիդորը դարել է խնձորի նման պին, թերթերի անեկդոտների պես անհամ։ Գիտնականները հետաքրքրվել են ու պարզել են, որ պամիդորի քաղցրության ու մեծության գենները իրար հետ կապված են։ Ինչքան մեծ է, այնքան քիչ քաղցր է։ Դե քանի որ աճածնողին էլ միշտ մեծ ու սիրուն պամիդոր է պետք, սելեկցիան գնացել է դեպի մեծացումը։ Միջոգիք չէ խիաչեի պամիդորները ավելի համով։ Պամիդորի հին սորտերը հենց չերիի նման են եղել, փոքր բայց համով։ Այս նկարը ոչ թե գազարի շիթիլը, այլ հենց գազար։ Սա այն վայդի գազարն է, որից առաջացել են սաղ գազարի սորտերը։ Դեղին, բաց բազուկվի, գազարագույն ու եսիմենիչագույն։ Իդեպ նոր սորտեր ստանալու համար անպայման չի գենետիկական մոդիֆիկացիա կամ դրանման վախելու բառերով բաներ անել։ Զուտ պետք աճացնողը ուշադիրելի ու պահի մենակ են սերմերը, որի բույսերը իրան դուր են եկել։ Այս էլ իրանց ներկայացումը այն ասածը սելեկցիան։ Հմի, այն մեր վաղտվա միրգը ուրիշ էր ասողների համար։ Այս առաջվա բանանն է։ Երևի կոչվում է կերու թքի։ Մեջ այնքան կորիզ կա, որ զահլետ գնալու էր։ Դրա համար էլ սա սենց հում չեն կերել։ Իսկ միկվանը ուզում ես հում կեր, ուզում ես շոկոլադով, ուզում ես կոկայինի հետ խառնած։ Բանանի հազարավոր սորտեր կան, բայց մեզ մոտ դեղին կավենդիր սորտից են բերում։ Ամբողջ արտահանվող բանանի 99%-ը դրանից է։ Իսկ դուք գիտեիք, որ վարունգը սկզբից օգտագործել են Հնդկաստանը բժշկական նպատակներով, որովհետև վարունգի վայրի տարբերակը լավ թունավոր է։ Մինչև հետագայում ստացել են սրա երկարոտ ու անթույն տարբերակը, որ դրանով լավ ակրոշկա կարեն ասարքեն։ Հետագայում շատ ավելի ուշ հայ առևտրականները սաղի անունն նազրվան են դրել, որ տենց է ոչ մեկը չիմանա այդ որնա, բայց իմանա, որ դա լավերիցն է։ Դե մի գուշակեք ես ինչ ա։ Սա կոչվում ա տեոսինտե։ Վայրի կուկուրուզն ա, որից առաջացել են կուկուրուզի 100-ից ավել տեսակները։ Ունի շատ պինդ կլեպ ու հում կարտոշկի համով մի քանի հատ հատիկ։ Բայց դե քանի որ հազարավոր տարիներ առաջ Ամերիկայում ապրող հնդկացների համար քարից փափուկ ամեն ինչ էլ ուտելու ա, վերցրել են սրա մի քանի խոշոր հատիկները ու բազմացրել։ Հետաքրքիրն էն ա, որ կենտրոնական Ամերիկայից բերել են Հարավային Ամերիկա, ստեղ արդեն կուկուրուզ ա դարել, իսկ ընդի շարունակել են այդ տուֆթեն աճացնել։ Հետո տարբեր տեղերում սելեկցիա անելու հետևանքով առաջացել են այդքան տարբեր տեսակի կուկուրուզներ, որոնք տեոսինտեից շատ տարբեր են։ Իդեպ հնդկացիները կուկուրուզին մայիս են ասում, նենց որ կեցե մայիսի մեկը։ Անգլերեն բատրջան ասում են eggplant, ու ինձ միշտ հետաքրքիր ա եղել թեխի, բայց մի օր ախացեք, այդ կապ չունի eggplant-ի հետ։ Էգը անգլերեն ձու ա նշանակը, պլանտն էլ բույս։ Ուղիղ գյոզալական բադրջանին ասեմ ձու։ Ուր աստի ձու։ Ասենք ինչի ձուն ասեն երկար ու կապտած։ Բայց երբ որ տենը մեզ այս վերսիան, սաղ տեղն ամինը։ Իրականում հին տարբերակները հենց այս տիպի էլ եղել են, թունավոր ու փշոտ զադեր են եղել։ 17-րդ դարի նկարի Ջովանի Ստանկի ես նատյուրմորտը այս ֆեյխուայի նման մեծ բանը ձմերու կա։ Սա շատ կարևոր ինֆորմացիա է։ Ես ասում եմ, որ ընդամենը 400 տարի առաջ մարդիկ կերել են ոչ թե մեծ ծանոթ ձմերուկից, այլ լրիվ ուրիշ բան, որը դդումի նման ունի շատ կորիզ ու քիչ ուտելու մաս։ Այն անեկդոտ կա է, որ հարսը կեսրարին ասում ա, ես կարմ իր մասն եմ սիրեմ, այդ երևի ես թվերի անեկդոտ ա։ Մի արդեն ձմերուկի սորտեր կան, որ սաղ կարմ իրա մեջ ու առանց կորիզ, որ ամառը տկլոր մտնես գետը, անխնաուտես ու ընդամենը մի հատ պպզես վեր կենաս սաղ շիրին վրիցդ մաքրվի։ Այսքանը, եթե դուր եկավ ուղարկ ինկերներից, սեյվ արա, լայքի, մի բան արա, որ զգացվի հետաքրքիր թե չէ։ Ձեզնից շատ բան չի գնեմ, բայց ինձ հաճելի ա ու մոտիվացնող։